Այսօր առանց տեղումների եղանակը դեռևս կպահպանվի, երեկոյան ժամերին միայն կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ կլինեն Շիրակի, Լորու, Տավուշի մարզում։ Մնացած մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ, և այսօր մեր երկիրը գտնվում է Իրաքից ներթափանցող արևադարձային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, ինչի արդյունքում այսօր սպասվում է այս վերջ ամսվա, հունիս ամսվա ամենաբարձր ջերմաստիճանը։ Արարատյան դաշտում, Մեղրիի հատվածում և Երևանում ցերեկը գրանցվի մինչև 38 աստիճան տաքություն, որը նորմայից բարձր է 4-ից 5 աստիճանով։ Բայց սկսած վաղվանից, հուլիսի 1-ից, Սևծովի տարածքից, կրկին մեր երկրի տարածք է, ուրեմն տեղափոխվում ցիկլոնային դաշտ։ Առաջիկա 7-8 օրերին մենք գտնվելու ենք ցիկլոնի ազդեցության գոտում։ Բայց ցիկլոնի ազդեցության գոտում ասելով, դա չի նշանակում, որ ողջ օրվա ընթացքում դիտվելու են անձրևներ, անպամած եղանակ եւ այլն եւ այլն։ Այդ ցիկլոնը ունի այնպիսի առանձնահատկություն, որ ակտիվանալու է հիմնականում երեկոյան ժամերին։ Այսինքն, օրվա առաջին կեսը մինչև երեկո կլինի նորմալ քիչ անպամած առանց տեղումների եղանակ, իսկ երեկոյան ժամերին մարզերի զգալի մասում սպասվում են ամպրոպային բնույթի անձրևներ առանձին հատվածներում կարկուտ։ Եվ հատկապես ուզում եմ առանձնացնել Լոռին, Տավուշը, Շիրակը, Արագածոտնի լեռնային գոտիները, Կոտայքի լեռնային գոտիները և Գեղարքունիքը, որտեղ ցիկլոնի ազդեցությունը շատ ավելի սրված կարտահայտվի, քան Արարատյան դաշտում և նրա նախալեռնային հատվածներում, այդ թվում և Մայրաքաղաքում։ Այ օրինակ Տավուշում, Լոռիում և Շիրակում տեղումները կսկսվեն ոչ թե երեկոյան ժամերին, այլ արդեն ցերեկը ժամը 2-ից 3-ից հետո այս մարզերում կսկսվի ամպրոպային գործունեություն։ Իսկ Մայրաքաղաքում, ինչպես ասացի, դրանք հիմնականում սպասվում են երեկոյան, և ասեմ, որ դրանք կրելու են երեկային բնույթ, այսինքն երեկոյան, եթե Մայրաքաղաքում անձրև տեղա, դա չի նշանակում, որ Երևանի ողջ տարածքում անձրև է գալու, քանի որ այս սեզոնին այդ անձրևաբեր ամպերը ունենում են շատ լոկալ զարգացումներ, հնարավոր է, որ քաղաքի մի հատվածում լինի շատ հորդառատ անձրև կարկուտ և ուժեղ քամի, իսկ քաղաքի մյուս հատվածում ընդհանրապես տեղումներ չլինի։ Եվ ինչ վերաբերվում է օդի ջերմային ֆոնին, այդ ցիկլոն իր հետ բերում է Ռուսաստանի եվրոպական տարածքից արկտիկական սառը օդային հոսանքներ։ Դրանք մեր երկիր քնաթափանցեն հենց վաղվանից սկսած։ Ուրեմն 1-ից մինչև հուլիսի 5 ընկած ժամանակահատվածում օդի ջերմաստիճանը օր-օրի աստիճանաբար կնվազի։ Եթե այսօր սպասում են 38 աստիճան Երևանում, վաղը արդեն կլինի 36, հուլիսի 2-ին 35, հուլիսի 3-ին 34, հուլիսի 4-ին 33, իսկ հուլիսի 5-ին արդեն 30-31 աստիճան։ Այնուհետև 5-ից հետո ջերմաստիճանը գրեթե կմնա անփոփոխ, այսինքն այս շոկերը, որ ներկապահին մենք ունենք, աստիճանաբար կմեղմվում են, և օդի ջերմաստիճանը կմոտենա նորմային և կունենանք այնպիսի եղանակ, որը համահունչ է սովորաբար մեր կլիմայական պայմաններին։